Դերասան Ալեքսանդր Բաբասյանը սիրում է հաճախ որդու վերաբերյալ հուզիչ գրառումներ անել, նշելով թե որքան է սիրում նրան։ Նա հերթական անգամ նման հրապարակում է արել գրելով հետևյալը. «Իմ օդ ու ջուր Ալեքսանդր հուզմունքից ու երջանկությունից կարելի է լացել»։ Հավելենք, որ Ալեքսանդրը գրեթե ամեն օր որդու հետ հրապարակումներ է անում, չնայած իր և Լիլիթ Բասյանի ամուսնալուծությանը նա մասնակցում է որդու դասարակությանը գրեթե ամեն օր հանդիպելով տղայի հետ։